Ինչի հացերը տելից ծրաստել։ Մարմարաշեն Երևան ճանապարհն փակել Արտաշատի խճուղի։ Էգոյին փողը։ Էսի հանեք, էլի հանեք։ Էսի դու քաշիդ է։ Ո՞նա ցավը։ Այս քաշիդ է։ Քաշիդ ու Մարաշեն։ Մարտոյան։ Այ Մարտոյան, մի հատ կաս կներկայացնես երկու բառով։ Ինչը, ինչա կատարում, ինչի համար։ Ինչ են կասնեն գախտուր ջան։ Մեր ակցիան քաղաքական չի, ընդամենը սա ավտոբուսների գազերների հարցն է։ Խոսք են տվել, չարեցին, ուրբաթորը չարեցին, բարև ցավը տան։ Երկու շաբթի խոս տվեցին, չարեցին, հիմա փակել են, ժորտը իրանց ողոգի ակցիան անում։ Ընդամենը ախպեր ջան, տրանսպորտի հարց լուծելու, երեխեքի հարցը լուծելու է տալու գալու դասին։ Ուրիշ մենք քաղաքական խնդիր չունենք։ Մարմարաշեն Երևան ճանապարհն Արտաշատի խճողին։ Դե ոչ իշտ արդ դի մանը թեջը կբերել։ Ասուրա, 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 ասուրա